Եվրամիությունը նոր որակի քննարկումներ է իրականացնում, որոնք շատ լավ ընդգծում են նրա ապագա ձևաչափը և կարևորությունը Հայաստանի համար։ Եվրամիությունը չունի ոչ մի թաքնված օրակարգ։ Պարզապես ուզում է, որ իր հարակից երկրները դիմակայեն իրենց առջև կանգնած խնդիրներին և զարգանան։ Հայաստանը Եվրամիության հետ սահման չունի, բայց սա վերաբերում է նաև Հայաստանին։ Հայաստանը Եվրոպայի անբաժան մասերից է և մենք ցանկանում ենք այս տարածաշրջանում շատ ակտիվ քաղաքականություն վարել։ Հայաստանի ու Եվրամիության հարաբերություններն այժմ երկկողմ են և դուրս են բազմակողմ ձևաչափից։ Շրջանակային համաձայնագիրը, որը նախատեսված է ստորագրել 2017 թվականի աշնանը, նույնպես վերաբերում է երկկողմ հարաբերություններին։ Հուսով եմ, որ ապագայում Հայաստանը Եվրամիությանը կդիտարկի որպես ամբողջական հարաբերությունների մաս Եվրամիության անդամ պետությունների հետ առանձին հարաբերություններում։ Կարծում եմ, Հայաստանի համար կարևոր է, որ Եվրամիությունը չդիտարկվի պարզապես միջազգային կազմակերպություն։ Անհրաժեշտ է Եվրամիությանը դիտարկել որպես կարևոր գործոն։